Փետրվարի 3-ին Դամասկոսի ազգային գրադարանում տեղի ունեցավ Սիրիայում Հայաստանի Հանրապետության դեսպան, պատմական գիտությունների դոկտոր Արշակ Փոլադյանի Ականատեսների հուշերը Հայոց ցեղասպանության մասին Օսմանյան կայսրությունում արաբերեն լեզվով գրքի շնորհանդեսը։ Գիրքն արաբընթերցողին ներկայացնում է 3 ականատեսի՝ Սիրիացի փաստաբանի, թուրք պաշտոնյայի եւ ասորի հոգեվորականի հուշերը, հենվելով մեծ եղեռնի վերաբերյալ արաբերեն եւ այլ լեզուներով հրատարակված ուսումնասիրությունների եւ վկայությունների վրա։ Հեղինակն անդրադարձ է կատարում նաեւ Օսմանյան հասարակությունում հայերի դերին եւ գործունեությանը, հայկական հարցի միջազգայնացմանը, պանթուրքիստական քաղաքականության ենթատեքստում հայ ժողովրդի դիմադրության շարժմանը։ Իսպանական Բուրգասսոթ քաղաքի տեղական ինքնակառավարման խորհուրդը հունվարին հավանության է արժանացրել Հայոց ցեղասպանությունը ճանաչելու առաջարկը։ Ըստ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայության, առաջարկը ներկայացրել է կոմպրոմիս կուսակցությունը։ Թուրքական Սաբահ թերթը հաղորդում է, որ Ստամբուլի հայկական համայնքը վերականգնել է իր իրավունքները քաղաքի Շիշլի թաղամասում գտնվող հին հայկական գերեզմանատան նկատմամբ։ Այդ տարածքը տրվել էր հայերին սուլթանական հրամանակով դեռ 19-րդ դարի սկզբին։ Իսկ 1970-ականներին ապորինի բռնագրավել է պետության կողմից։ 2011-ին Սուրբ երրորդություն Եկեղեցի հիմնադրամը սեփականության հայտեր ներկայացրել այդ տարածքի վերաբերյալ։ Քառամյա պայքարից հետո հիմնադրամը ճանաչվեց հայկական գերեզմանատան սեփականատեր։ Ի վերջո սա հնարավոր դարձավ ազգային փոքրամասնություններից բռնագրաված գույքի վերադարձի մասին օրենսդրական նոր փոփոխություններից հետո։ Պոլսահայ Ակոս օրաթերթը հայտնում է, հնարավոր է գտնվել է արքունի նշանավոր ճարտարապետ Կարապետ Պալյանի շիրմաքարը։ Պալյանի կենսագիրը գրում է, որ ճարտարապետը թաղված է եղել Պեշիկթաշի հայոց գերեզմանատանը, որն արդեն գոյություն չունի, իսկ տարածքը բռնագրաված է եղել թուրքական իշխանության կողմից։ Հայկական արձանագրություններով մի քանի շիրմաքարեր, այդ թվում եւ Պալյանի ենթադրյալ տապանաքարը հայտնաբերվել են քաղաքապետարանին պատկանող մի շինարարության տարածքում։ Հունվարի 31-ին Ռուսաստանի եւ Նորնախիջևանի հայոց թեմի առաջնորդարան այցելության ժամանակ ազգային բարերար Լևոն Հայրապետյանը Սուրբ Պայծառակերպություն վանական համալիրի թանգարանին նվիրեց Գևորգ Բաշինջաղյանի Սևան նկարը։ Հայ անվանի նկարչի կտավը ստեղծվել է 1921 թվականին։ Թանգարանում պահվում են բարերարի նվիրած բազմաթիվ ընծաներ, այդ թվում մի հինավուրց ժամագիրք։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։